չէ, որտեղ ես լույս աշխարհ եկել։ Լոնդոնում, թե Խուլգյուղում։ Կարևորը, որ դա քո հայրենիքն է։ Հետո դու կճանաչես ամբողջ աշխարհներ։ Բայց այն, ինչ տեսել ես մանուկ հասակում, կմնա ամբողջ կյանքում։ Իմ խիղճ իմ նկարներն են։ Լավ եմ նկարում, թե վատ, դա ուրիշ հարց է։ Նկարում եմ այնպես, ինչպես ուզում եմ։